Հազար 20 թվականի դեկտեմբերին Հայաստանի ղորթայնացումից հետո ղորթեն Ռուսաստանի օրինակով Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ձեռնամուխ եցավ պետության բոլոր բնագավառներում եւ հանրային կյանքի բոլոր ոլորտներում միակ կուսակցական տոտալիտար համակարգի ձևավորմանը։ Դա իր արտացոլումը գտավ նաեւ մամուլի տեղընտրանպես դպ, տպագրության, նաեւ արเวستی բնագավառում կոմկուսի քաղաքականության սկզբունքներով, ինչը նաեւ երկարատև ցորսընդհացի սկիզբ դարձավ որովհետև տպավորություն կարող է լինել, թե այդ ամբողջ վերասկողական համակարգը միանգամից հաստատվեց, բայց փաստն այն է, որ գրեթե ամբողջ 20-ականներին այս համակարգը քայլ առ քայլ ստեղծվում եւ զուգահեռ կատարելագործվում էր։ Ամնասկզբից փաստենք, որ 1120-ականներին Խորթային Հայաստանի կառավարությունը առանձին որոշումներ չի ընդունել նույն մամուլի եւ տպագրության մասին աննայնը որ 1920 թվականի դեկտեմբերի 21-ի Հայհեղկոմի դեկրետով խորթային Հայաստանի տարածքում օգտա գործացվելու էին խորթային Ռուսաստանի օրենքները որոշակի փոփոխություններով հանդերց։ Եվ քանի որ մամուլի վերաբերյալ առանձին որոշում չի ընդունվել, այս դեպքում գործացում էր խորթային Ռուսաստանի ժողկոմխորի 1917 թվականի հոկտեմբերի 27-ի մամուլի մասին դեկրետը։ Բոլշևիկյան կուսակցությունը իր բերաբերմունքներ դրწեվորվել մամուլի նկատմամբ։ Ճմորանանք, որ բոլշևիկները մամուլի ազատ անազատությունից ամենից ստուժած խավտ էին հանդիսանում ցարական Ռուսաստանի պայմաններում եւ ըստ դրալ տրամաբանական կարող էր թվալ, որ իշխանության գալուց հետո իրենք լիակատար ազատություն են շնորհելու մամուլին, բայց իրականությունը լրիվ հակառակ եղավ։ Ճիշտ է, Նշյալ դեկրետը համարվում էր ժամանակաշրջանի ամենի լիբերալ ակտերից մեկը ամբողջ աշխարհի մակարդակով։ Համենայն դեպքում այդ ակտով սուղակի արձանագրվում էր, որ խորթային պետությունում կարող էին կյանք ունենալ, ստեղծվել եւ գործունեություն ծավալել միայն խորթային իշխանության համակիր կամ նրա կողմից ստեղծված նրատվամիջոցները։ Այսինքն միապետական ու բացությամբ, կամ ինչպես դեկրետում էր բնորոշվում, ամբողջ գյուղացիական իշխանության դեմ ուղված գործունեություն ծավալող մամուլի միջոցները, քենթակային փակման։ Եվ նաև բազմաթիվ ոճրա միջոցներ էին սահմանվում խորթային պետության դեմ աշխատող լրատվամիջոցների եւ թղթակիցների համար։ Եվ խորթային Հայաստանը եւս այս օրենքը սկսեց ցորցել արդեն 1120 թվականի դեկտեմբերից։ Սրան զուգահեռ Խորթայնացումից անմիջապես հետո սկսվել էր տպարանների բռնագրավման գործընթացը Հայաստանում Ագիտացիայի եւ տպագրության կոմիսար նշանակված Սարկիս Բաղդատյանը արդեն 1920 թվականի դեկտեմբերի 13-ին հրապարակեց իր առաջին հրամանը, այնտեղ եւս նույնам սփանթացքու մի քանի կարգադրություններ հրամաններ հրապարակից, որտեղ հրահանգում էր եր Երևանի եւ շրջակայքի դպարաններին ընթարկվել կոմիսարիատի ողոլիգրաֆիական վարչությանը։ Այս գործընթացի իբրև շարունակություն Հայաստանում դադարեցին հրատարակվել ոչ կոմունիստական ուղղվածության պարբերականները։ Այսինքն բոլոր դպարանները պետականացվեցին եւ այս դեպքում արդեն պետությունների ինքը որոշում թե որ պարբերականին թույլ կտա հրատարակվել։ Նույնիսկ Հայաստանի առաջին հանրապետության շրջանում բոլշևիկյան գաղափարները աջպանելու մեջ մեղադրվող նոր խոսք թերթը, որտի Թիֆլիսում էր հրատարակվում, հնարավորություն չունեցավ Երևանում իր տպագրությունը շարունակելու, որտեղ վերջին խմբագիրները նման որոշում էին կայացրել։ Նույնիսկ բոլշևիկյան իշխանությանը համակիր թերթերը չափազանց դժվարությամբ էին իրենց ճանապարհը հարթելու խորթային իրականության պայմաններում։ Արvestի բնակավայրը իևս պետական կողմից կտրուկ հսկողությունան են, ենթարկվեց։ Նուսավորցյան ժողկոմատի կազմում գործող արเวստի բաժինը 1921 թվականի հունվարի սկզբին մի քանի համայնողներ հravիրեց Երևանում, որտեղ արเวստի բնակավարի մասին մի քան դասախոսություններից հետո ընդունում էին բանաձևեր եւ նաեւ որոշումներ թե ինչպեսի ստեղծագործություններ պիտի ցուցադրվեն, բեմադրվեն խորթային բնակշության համար ինչն է ցանկալի, ինչը ոչ ցանկալի։ Եվ այս սկսված գործընթացը ժամանակավորապես կանգնեց 1221 թվականին Պետրվարյան հեղափոխության իշխանափոխությամբ եւ այնուհետեւ շարունակվեց արդեն 1221 թվականի ապրիլից հետո։ Խորթեն Ռուսաստանի օրինակով հրատարակչական բնագավառը կենտրոնացնելու նպատակով 1221 թվականի հունիսին կազմավորվեց Խորթային Հայաստանի պետական հրատարակչությունը կամ պետհրատը։ Պետհրատը ստեղծվում էր ամբողջ բնակավարում մենաշնոր հաստատելու նպատակով։ Այտեղ սահմանվում էր, որ massնավոր անձանց տարբեր ժողովրդական կոմիսարիատներին պատկանող տպարանների տպագրական հաստատությունները ամբողջը կենտրոնացվելու էին պետհրատի կազմում։ Իսկ այս դեպքում պետհրատը կենտրոնը գտնվելով Երևանում, օրինակ տպարանից թիվ երկրորդ տպարանը գործում էր վաղարշապատում, որ նախքին վանկապատկան տպարաններ։ Սա մի հանգամանք։ Երկրորդը՝ մամուլի նկատմամբ վերահսկողության սահմանելու գործընթացներ։ Նույնիսկ խորթային իշխանությունների թույլտվությամբ հարատարակված բարբերականները ձեր չեն է պետական միջամտությունից։ Այդ միջամտությունը սկզբում դրսևորվում էր ուղղակի հսկողական միջամտությամբ։ Իսկ արդեն 1921 թվականի հուլիսից սկսած մենք տեսնում ենք, որ խորթային Հայաստանում մամուլի նկատմամբ ռազմական գրակ քնություներ կիրառվում։ Այսինքն առաջնահերթ էր դիտվում պետական եւ ռազմական գաղտնիքի պահպանումը։ Սա այն շրջանն էր, որ քաղաքական հսկողությունը դերևս թույլ էր։ Եթե նայենք այդ օրերից սկսած հրատարակված པարբերականների մեծամասնությունը, 1921 թվական երկրորդ կես, 22 թվական տեսնենք, որ յուրաքանչյուր parbérakanի վերջին եջում հատուկ նշվում է ռազմական գրակնության ածնելու հանգամանքի մասին։ Այսինքն կային հետեւյալ տարը՝ թ, զ, գ, այսինքն թույլատրված է զինվորական գրակնության կողմից կամ գրակնիչի կողմից։ Արաշնահերդ գրակնության ընթարկվեց խորթային Հայաստան հրատարակող միակ զինվորական parbérakanը «Կարմիր զինվոր թերթը»։ Հաջորդ քայլով Պետությունը սկսեց վերահսկողական գործառույթներ իրականացնել նաև արվեստի բնագավառի նկատմամբ։ Արդեն 1921 թվականի հուլիսից սկսվեց ֆիլմերի ցուցադրության եւ ներկայացումների բեմադրության գրակնությունը նախնական կերպով։ Սակայն այս գործառույթները կազմակերպած ձևով չեր իրականացվում։ Չկար մի կառույց, որ ամբողջությամբ պատասխանատու լիներ այս գործընթացի համար։ Եվ կարող ենք ասել պայմանական կերպով հայտ գրակ քննության գործառույթը աշխված էր մի քանի հիմնարքների միջև դրանքին ռազմական գործերի ժողովրդական կոմիզարիատը արտակար հանզնաժողովը կամ ինչպես ավելի հայտնի է չեկան լուսավորության ժողովրդական կոմիզարիատը հատկապես իր նորաստեղծ քաղաքական լուսավորության գլխավոր վարչությամբ եւ նաեւ մասնակեորեն հայաստանի կոնիստական կուսակցության kent.com-ի ագիտացիոն բաժինը, այսինքն պատասխանատվությունը որպես այդտեղից ծրված էր կամ ապահովված բաշխ, էր մի քանի հաստատությունների միջև, ինչը նաև դժվարացնում էր պատասխանատուներ կամ մեгаվոր գտնելու մեгаվորներ գտնելու գործընթացը։ Արդեն 1921 թվականի սեպտեմբերից սկսեց հատկապես ցուցադրական միջոցառումների Իսկ Տատրոն գնույ երաշտությունը այդ բնակավարներում դրանց կազմակերպման գործում առանցքային դերակատարություն ունենալ քաղաքական լուսավորության գլխավոր վարչությունը որը ստեղծվել էր ինչպես իր կանադրության մեջ հատուկ շեշտվում որ բնակչության ճափահատվածի մոտ կոմունիստական գաղափարների արմատավորմանը նպաստելու նպատակով այսինքն կարող ենք դիտարկել որ ամենաառանցքային պետական կառույցներից մեկներ լինելու։ Եվ այդպես էլ եղավ։ Եվ պատահական չի, որ հետագայում յուրաքանչյուր գրակնության առնչվող հիմնական խնդիրները, գործառույթները կենտրոնացվեցին այս վարչության կազմում։ Սակայն գրակնության առնչվող խնդիրների դեպքում այս than նույն ֆիլմերի ներկայացումների դեպքում քաղաքական լուսավորության գլխավոր վարչությունը կամ քաղլուս գլխվարը, ինչպես այն ժամանակային հապավում կամ քաղլուսը Ինքը համագործակցում էր նաև վերը նշված ուժային կառույցների, այսինքն Չեկայի եւ ռազմական գործերի ժողկոմատի հետ։ Այս դեպքում Չեկան ունեցած ճապի ծավալի մեծ լյազորություններ եւ պետության բոլոր բնակավայրերում հա տարածվելով իր շոշափուկները ամենուր են եւ ամենտեղ են հասնում։ 1121 թվականի դեկտեմբերիցս սկսած ավելի կազմակերպված բնույթի սկսվեց իրականացվել գրակհնությունը։ Այս դեպքում Հայ չեկան իր գոր, գործառույթների որոշակի մասը փոխանցեց քաղաքական լուսավորության գլխավոր վարչությանը։ Եվ տպարանները Իրանում ճույնային ովևե տպագրական արտադրանք թողարկելու՝ գլիներ, թերթ, գիրք կամ մանր տպագրություններ, բլանկներ, հայտարություններ եւ այլն առանց համապատասխան թույլտվություն ստանալու հատկապես դժվար էր եւ խնդրահարույց էր։ Կորոնական բնույթի հրատարակություններ լուսաշխար վերելու հանգամանքը այս առումով Սուրբ Աչմիածնի օրացույցների տպագրությունները սովորաբար լուրջ խնդիրների արժեվեն կանգնեցնում հոգևորականներին եւ պետությունը շատ դժվարությամբ էր թույլատրում վերջինների տպագրությունը իսկ արարտ ամցագերը որպես այդպիսին ուղակի չթույլատրեց հրատարակելը ապա 1122 թվականի հունվարի կեսերից պետությունը ավելի խստացրեց վերաբերմունքը ինչպես տպագրության, մամուլի, այնպես էլ ներկայացումների բեմադրությունների նկատմամբ։ Եվ այդ գործընթացի շրջանակներում խորթային Ռուսաստանի օրինակով Հայաստանում եւս ձեռնամուխ եղան պետության հսկողությունը սահմանող մի առանձին կառույցի ձևավորմանը։ Հասնալ 22 թվականի ամրանը խորթային Ռուսաստանի գլավլիտի ձևավորումից հետո Մյութենական հանր, հանրապետությունների եւս քայլեր կատարեցին նման կարույցներ ստեղծելու նպատակով։ 1922-ի աշնանը նոեմբերի վերջին Մոսկայում գุมարվեց քաղաքական լուսավորության պատասխանատուների մեծ համագումար, որին մասնակցում էին նաեւ խորթային հայաստան ներկայացուցիչները։ Եվ այդ համագումարում գրուպսկայա ելույթից հետո որոշվեց ընդհանուր մեծ փոփոխությունների ենթարկել քաղաքական լուսավորության ցանցը այս որոշումների արդյունքում էր որ 1923 թվականի փետրվարից հայաստանի քաղաքական լուսավորության գլխավոր վարչության պետ դանիել դզնունին որ հայտնի էր ճանաչված կինոգետ խորթային հայաստանի կինոյի գործի հիմնադիր մի մեծ զեկուցագրով դիմեց հայկոմկոսի կենդկոմին առաջարկելով քաղ լուսվարը վերակազմակերպել նրա մեջ կենտրոնացնել նաև գրակ քննության գործառույթները։ Եվ իբրև բացահասական կետ հատուկ նշվում է, որ կոմկուսը իբրև այդպիսին ճապից ավելի քիչ հսկողություն ունի լուսավորության ժողկոմատի կազմում գտնվող նշյալ վարչության նկատմամբ։ Այս առաջարկների կենսագործման արդյունքում 1923 թվականի հունիսի 21-ին Հայաստանի ժողկոմխորը հրատարակեց դեկրետ Լուսավորության ժողկոմատի քաղաքական լուսավորության գլխավոր վարչության կազմում քրականության հրատարակությունների եւ խաղացանկի վերահսկողության վարչություն կազմակերպելու մասին, որը կարճ իբրև այստեղ հապավում ենք իբրև Հայ գլավլիտ։ Դա մեր հապավումն է, ուցե նաեւ պայմանական է, բայց նաեւ զուգահեռվում է նաեւ խորթային մյուս հանրապետություններում իրականացվող ապապումների հետ, հա, ինչպես ուկրգլավլիտ, գլավլիտբել գլավլի եւ այլն։ Հայ գլավլիտի ստեղծման նախորյակին նման կառույցի ստեղծման կարեւորության մասին որոշումներ ընդունել նաեւ Հայկոմկոսի կենտկոմը, որից հետո միայն տեղի ունեցել Ժողկոմխորի տվյալ ลิսթը եւ որոշումը։ Եվ Ժողկոմխորի որոշմամբ քաղաքական լուսավորության գլխավոր վարչությունը վերակազմակերպելով վերջինի նախագահը ի պաշտոնե նաև դարձավ հայկոմկուսի կենտկոմի ագիտացիոն բաժնի վարիչի տեղակալը այսինքն որրանով մենք տեսնում ենք որ գրակրության բնակավայրը իբրև այդ պիսին ունենում էր կրկնակի ենթակայություն այսինքն մի դեպքում քաղլուսվարը իբրև հայ գլավլիտի նախագահ պատասխանատու էր վարչական գծով լուսավորության ժողկոմատի ղեկավ և խաղախական կամ գաղափարական հա գծով կոմկուսի կենտրոնքոմի ագիտացիոն բաժնի աճիվ այսինքն միաժամանակ երկու հաստիկ է եր սպაგեցնում ᱥա շատ կարևոր է որ հետագայում նաև հասկանանք թե ինչպես էր կոմկուսը հսկողություն սահմանում ընդհանրապես հրատարակության եւ խաղացանկի ամբողջ բնակավարի դիտակամբ հայ գլավլիտի լիազորությունների եւ պարտականությունների մեջ էր մտնում տպագիր երկերի թույլտվություններ տալը նեվտարպես ցերագրերի գրակնությունը նախագրա կնությունը՝ ի տարբերություն ցարական վերցի շրջանի եւ առաջի հանրապետության այնուհետև նույնիսկ դասախոսությունների տարբեր քաղաքական զբոսանքների ժամանակ տեղ ունենալի գելույթների սղագրությունները ստուգելը եւ թույլտվություն տալը յուս կարևորագույն խումբ պարտականությունների մեջ էր մտնում արվեստի բնագավառին հսկողությունը ասինքն կինոլենտերի թատերական ներկայացումների գրակնությունը նույնիսկ այն կինոլենտերը, որոնք Մոսկվայում արդեն ཐույլտվություն էին ստացել, խորթային Հայաստան գալով կրկնակի թույլտվություններ էին ստանում։ Այսինքն, պետությունը ստեղ, ստեղծել էր խորթային միություն մի համակարգ, երբ որ մեկը մյուսին նաև վերահսկում էին։ Հնարավոր է, այսպես ասենք, գուցե ጳጳծ ավելի կաթոլիկ Երևալու նպատակով։ Եվ չմոռանանք, ça նաև մի շրջան էր, երբ որ խորթային արտադրության ֆիլմերը ճափազանց սահմանափակ էին եւ տարածված էին մանավանդ ամերիկյան թեթև ժանրի ֆիլմերը որոնցում կարող էին նաեւ լինել խորթային քաղաքացուն ոչ հարիր ինչպես կարող էր պետությունը բնորոշել հա ձևակերպումներ նյութեր եւ այլն տեսանյութեր հատկապես էրոտիկ ռոռնոգրաֆիական բնույթի տեսանյութեր, որոնց հրատարակությունը կամ տարածումը ցուցադրությունը կասեցնելու պարտականություններ նայev հայ գլավլիտը։ Եվ ընդհանրապես հրատարակության ամբողջ բնակավառը սկսվեց հսկվել։ Եվ յուրաքանչյուր հրատարակություն պատրաստելու ծառայջ որևէ գրքի հեղինակ կամ պարբերականի խմբագիր նախապես ներկасվում էր թույլտվությամբ եւ համապատասխան թույլտվությունը ստանալուց հետո միայն կարող էր դա հրատարակել։ Եթե այս որոշումը խախտողները ենթակային քրեական պատասխանատվությամբ, որովհետև 1922 թվականի Հուլիսին հաստատված Խորթային հաստանի քրեական օրենսգրքով հատուկ մի կետ կարող որ անօրինական այս գրականություն ստեղծել եւ տարածելը պատժվում էր առնվազն 1 տարվա ազատազրկման, մեկից 3 տարվա ազատազրկում էր նախատեսվում։ Նույնիսկ կեղծ տեղեկությունների տարածումը հա fake տեղեկությունների ինչպես այսօր կարող ենք բնորոշել դրանց համար առնվազն 6 ամսից ոչ ավելի տարի ժամկետով բանտարկություն է սպասում այդ մեղադրանքին քհաստատված անձին այսինքն օրենսդրությունը çapazants դաժան է ինչը նպաստում է որ մարդիկ նայես զգուշանան նման քայլերի դիմելու ց առաջ այս ամենը նպատակուներ քաղաքական ընդդիմության նա չեզոք հասնել իբրև այդպեսին Ներկայացումների դեպքում նախապես ներկայացնում էին բովանդակությունը եւ սեղագրության վրա արդեն գրակնիչ է իր թույլտվության մակագրությունները իրականացնում բայց միայն սրանով ամբողջը չի ավարտվում կինոժապավենների թատերական ներկայացումների սցենարների թույլտվություն տալուց հետո գլավլիտի ներկայացուցիչները անվճար մուտք ունեին նաեւ տվյալ ներկայացումներին նրանք իրավաստություն ունեին թատերական ներկայացումը ընդհատելու ոստիկաներ հրավիրելու եթե այդ ներկայացումը նախատեսված ծրագրից շեղումներով էր տեղի ունենում որը կարող էր քաղաքական ազդեցություն ունենալ խորթային բնակչության վրա այսինքն մենք տեսնում ենք որ խորթային ռուսաստանի օրինակով խորթային հայաստանն իևս 1920-23 թվականների ընթացքում քայլ առ քայլ հրատարակչական բնագավառը եւ արվեստի բնագավառը պետության կողմից ընթարկվեց խորը վերահսկողությամբ եւ հետագա տարիներին արդեն 1920-ականների երկրորդ կեսին 30-ականներին այս համակարգը առավել կատարելագործված տեսք ստացավ